շատ ուրախ եմ, որ այս մեր հանդիպումը տեղի ունեցավ ինքնատերի խոցումից ոչ թե անմիջապես հետո, այլ որոշ ժամանակ անց, որովհետև այն ամենայնիվ միշտ դեպքերը, մանավանդ այս կարևորության դեպքերը որոշակի ժամանակ են պահանջում, որպեսզի ոչ միայն հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունեցել, նաև հասկանալ, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ տեղի ունեցածը։ Սա ռուս-թուրքական հարաբերությունների ամենացածր մակարդակն է, այսինքն երբևիցե նման վատ հարաբերություններ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ չեն եղել։ Այս վերջին զարգացումները նաեւ զարգացումներում իմ համար գոնե ամենախորհրդանշականը դա ռուսական են շրջանառվող արտահայտությունը, որ ասում էին թիկունքից հարված ստացանք, չէ՞, Թուրքիային շատ են կշկնում թիկունքից հարված եւ այլն եւ այլն։ Սա գոնե իմ համար բացահայտեց մի իրողություն, որ Ռուսաստանը դադարել էր Թուրքիայի հետ հարաբերություններին նայել ռազմավարական, հա, աշխարհակահաղաղական տեսանկյունից։ Եվ ամբողջ այդ Թուրքիայի հետ հարաբերությունները տեղափոխել էր տնտեսական բիզնես ոլորտ, բիզնես դաշտ։ Եվ Թուրքիան ընկալում էր որպես բիզնես պարտնյոր, որպես տնտեսական դաշնակից եւ այլը, մոռանալով աշխարհակահաղաղական շահերը եւ հնարավորությունները։ Սա ինձ հիշեցնում է հայ-ռուսական եւ ռուս-ադրբեջանական հարաբերությունների հաշտությունը, չէ՞, երբ որ մենք միշտ ասում ենք, իսկ ինչու է Ռուսաստանը զենք մատանանում, հա, մատակարարում կամ տրամադրում, վաճառում Ադրբեջանին, մեզ պատասխանում են, որ սա բիզնես ոլորտ է, սա առևտուր է, սա ոչ մի կապ չունի ռազմավարական կամ աշխարհակահաղաղական բանի հնարավորությունների զարգացումների հետ։ Այն նույն տրամաբանությունը իրենք դրել էին Թուրքիայի հետ հարաբերություններում, եւ այս զարմանքը, որ իրենք ապրեցին, երբ որ ստացան պատասխան, հա, հարված Թուրքիայից, շատ խորհրդանշական է, եւ ես հույս ունեմ, որ գոնե հիմա Ռուսաստանը կհասկանա, որ Թուրքիային պետք է առաջին հերթին նայել աշխարհակահաղաղական տեսակետից եւ ոչ թե տնտեսական կամ ֆինանսական կամ բիզնես շահերի տեսակետից, որովհետեւ այն նոր նախագիծը, որը Թուրքիան հրճակել է, ну, նոր չասեմ, արդեն մի քանի տարի է այդ նախագծի շուրջ քննարկումներ, այդ նեո-օսմանականությունը, հա, Օսմանյան ժառանգության վերականգնման, Օսմանյան գաղափարախոսության վերածնման, հա, այդ երկրում ինքը անուղղակիորեն վտանգ է ոչ միայն Հայաստանին, Հայաստանին ինքը միանշանակ բնականաբար որ վտանգ է, ինքը անուղղակիորեն բախվում է բոլոր շրջաններում եւ տարածաշրջաններում, նաեւ Ռուսաստանի հետ։ Ես կարծում եմ, որ սա այն ամենավերջին դեպքն է համաշխարհային զարգացումներ Հայաստանը կարծիք հայտնելու կարիք ունի, որով սա այն միակ դեպքն է, որ Հայաստանի կարծիք առանց հայտնելու կամ չհայտնելու այնքան բացահայտ ու հասկանալի է, որ եւս մեկ անգամ լրացուցիչ կարծիք հայտնելը անիմաստ է, այս անիմաստ ինչ որ կներքաշի այլ հարցերի մեջ, այսինքն ի սկզբանե Հայաստանի դիրքորոշումը պարզ է այս հարաբերությունների համատեքստում, դրա համար լրացուցիչ կարծիք հայտնելը ինձ թվում է անիմաստ։ Ռուս-թուրքական պատերազմ, եթե այն լինի, դա Հայաստանի համար ամենամեծ դժբախտություններից մեկը կլինի, որտեղ մենք հայտնվենք ռազմաճակատի առաջին գծում, ուզենք թե չուզենք, եթե նույնիսկ խուսափենք, եթե նույնիսկ չցանկանանք, եթե նույնիսկ աշխատենք ցիզոկցիոն պահպանենք, ինքստինքյան պատերազմի այդ դրամբանությունը եւ պատերազմի այդ հրդեհը մեզ կկարնչվի, իսկ կարծում եմ, որ ոչ մեկս դրա չենք ցանկանում, առավել ևս, որ գոնե այս փուլում դա մեր պատերազմը չէ, դա մեր խնդիրը չի։